Մարտի 10-ին տեղի ունեցավ Սևան համայնքի հավաքանու հերթական նիստը։ Այս տարի ևս Սևան համայնքը կմասնակցի սուբվենցիոն ծրագրերին։ Նախքան օրակարգային հարցերին անցնելը, համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը խոսեց համայնքում թափառող շների հետևանքով առաջացած խնդիրների մասին։ Այս պահին գլխավոր խնդիրներից մեկը Սևան համայնքում թափառող շների հետ կապված խնդիրն է։ Ուզում եմ տեղեկացնեմ և ձեզ, և մեր ազգաբնակչությանը, գիտեք, որոշակի օրենսդրական խնդիրներ, որոշակի պայմանագրային խնդիրներ, որը մեր այդ առաջություն չի ունեցել, դրա համար որոշակի խնդիրներ առաջացել, բայց ուզում եմ տեղեկացնեմ, Երևանից մեկնարկել է արդեն, և կարծում եմ մոտակա 10-15 օրերի ընթացքում արդեն շոշափելի արդյունքներ կունենանք, որ ականատես կլինենք և դուք և ազգաբնակչությունը, դա կարևորագույն խնդիր է, ուզում եմ ուղղակի ուրախությամբ տեղեկացնել, որ արդեն Երևանից մեկնարկել են աշխատանքները։ Մարտի 1-ից սկսել են աշխատել Սևանի նախադպրոցական հաստատությունները համապատասխան կանոնակարգերով։ Հոակների բոլոր աշխատակիցները չաշխատած ամիսներին վարձատրվել են և աշխատավարձի գծով պարտքեր չեն գոյացել։ Կառավարության առողջապահության նախարարության կողմից հաստատված կանոնակարգերով բացվել են ամսի 1-ից նախադպրոցական հաստատությունները։ Այո, հասկանալի է, նախկինում հաճախել են ըստ ժամանակահատվածի 500-ից 550, ընդհանուր միջով 600-ից 650 երեխաներ, բայց այսօր, քանի որ արդեն որոշակի ընթացակարգեր փոխվել է, առաջի նախապատվությունը տրվում է աշխատող ծնողներին, 3 երեխաներ ավելով ունեցողներին, զին հաշմանդամներին և հաշմանդամներին, բնականաբար որոշ ծնողների մոտ խնդիրներ առաջացել են։ Ես ուզում եմ ուղղակի խնդրեմ, որ բոլորս ըմբռնումով մոտենանք, որովհետև մեզանից կախված չի, օրենսդրական խնդիրներ կա, ամեն դեպքում պետք է չմոռանանք, որ համավարակը դեռ չի նահանջել և աստված չանի, վաղը եթե որոշակի կանոններ չպահպանենք, հնարավոր է ընթացքում խնդիրներ առաջանան։ Նախորդ տարի իրականացված լուսավորության ցանցի բարելավման ծրագիրը պայմանավորված պատերազմով դադարեցվել էր։ Այս օրերին դրանք կավարտվեն և կգույքագրվեն նոր տարածքներ գիշերային լուսավորության ցանց կառուցելու համար։ Այս տարի կշարունակվեն նաև Գոմաձոր ցամաքաբերդ ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները։ Վերջ ավարտված ծրագրերի մասին օգոստոս-սեպտեմբեր ամսին մեկնարկել էին լուսավորության ցանցի հետ կապված ծրագրերը, Գագարինը հասցվել էր ավարտի, գրեթե չունենք թաղամասվոր լուսավորված չէ, ուզում եմ տեղեկացնել, որ որոշակի ֆորս մաժորային պատերազմական իրավիճակի հետ կապված ծրագիրը դադարեցվել էր հասկանալի պատճառներով, բայց այս պահին ևս ընթանում են լուսավորության ցանցի կառուցման աշխատանքները։ Մի քանի օրի ընթացքում կարծում եմ Գոմաձոր թաղամասում ավարտին կհասցնենք, կմնա ցամաքաբերդում որոշակի 2-3 փողոցի հետ կապված, ուզում եմ տեղեկացնել, որ այդ աշխատանքները կավարտվեն և այս տարվա ընթացքում Սևան համայնքում էլ նորից գույքագրում արդեն հանձնարարվել է ճարտարապետական բաժնի նկատառումը և 2-3 օր առաջ արդեն պետք է մեկնարկած լիներ Գոմաձոր ցամաքաբերդի ճանապարհները, բայց եղանակային պայմանների հետ կապված բոլորս տեսնում ենք, այսօր ենք խոսում շինարարի հետ, կարծում եմ եղանակային պայմանները մի քանիվից թույլ կտա վերստին սկսել աշխատանքները և կարծում եմ մինչև տարվա կես ճանապարհների խնդիրը կլուծվի։ Ավականին հաստատեց 2020 թվականի տարեկան բյուջեի և Սևան համայնքի հնգամյա զարգացման ծրագրի 2020 թվականին իրականացման վերաբերյալ հաշվետվությունները։ 2020-ին սեփական եկամուտները կատարվել են շուրջ 107%-ով, ինչը մեծ ցուցանիշ է, հատկապես որ հաշվի առնենք համաճարակն ու պատերազմը։ 2020 թվականը ճիշտ է, բոլորս գիտենք, եւ պատերազմական տարի, եւ համաճարակային տարի, բայց այնուամենայնիվ Սևանի սեփական եկամուտները կատարվել է 106.6%-ով։ Ես իմ շնորհակալությունը հայտնել եմ և ձեզ, և աշխատակազմին, և ֆինանսական տեսական բաժնին, որը մեզ հնարավորություն է տվել, որ տարվա ընթացքում կատարված բոլոր աշխատանքները վճարվեն, աշխատավարձի պարտքեր չունենան, և կարծում եմ, եթե այս տարի ևս նույն տեմպերով շարունակենք, մենք տարվա մեջ կունենանք շոշափելի արդյունքներ։ Սևան համայնքի ավականին հաստատեց նաև Սևանի համայնքապետարանի, Սևան համայնքի համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների և Սևանի բիզնես կենտրոնի 2020 թվականի գույքագրման արդյունքները և Սևան համայնքի ցամաքային տարածքի ծածկույթի դասակարգումը։ Ավականու որոշմամբ տարածքը, որտեղ կառուցվելու է դիահերձարանը, սեփականության իրավունքով հանձնվեց պետությանը և այս տարի կմեկնարկեն շինարարական աշխատանքները։ Սևան համայնքը կաջակցի նաև առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությանը։ Համայնքի ավականին քննարկեց նաև քաղաքացիների դիմումները։ Ֆիզիկական և իրավաբանական անձանց հողի հարկի և գույքահարկի գծով արտոնություններ սահմանեց, որով տույժերը կզիջվեն միայն այն դեպքում, երբ կվճարվեն մայր գումարները։ Սուրեն Բարսեղյան, Վարան Ոսկանյան, Սևան, Գեղամաուր։